Ողջույն Factor TV-ի հյուրահատուկ հանձնարարություններով դես պան Էդմոն Մարոկյանը վարձես։ Բարոյական շնորհակալություն այս հնարավորության համար։ Որն էր վարչապետ Նիկոլ Փաշինյանի ասուլիսի հիմնական մեխը, այնտեղ գերակշիռ մասը թեման Լեռնային Ղարաբաղի հակամարտության, ասես ասենք, պատմություններ, ներկա փուլը, որ Ադրբեջանը տորպեդահարում է, եւ ապագայի մասն էլ մի քանի այսպես ուղերձ կային, իհարկե այնտեղ մեղադրանք տերելի նախկին իշխանությունները, որ Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի մաս են ճանաչել, եւ այսպիսի մի մեկնաբանություն աչքովս ընկավ, պարոն Մարոկյան, որ տեսեք, վարչապետը մեզ պատրաստում է նրան, որ իշխանությունը Լեռնային Ղարաբաղը կճանաչի Ադրբեջանի մաս, քանի որ պատմական էքսկուրս է կատարում այստեղ էլի նախկիններին հիշելով, այդպես եզրակացնենք։ Գիտեք, ասուլիսի հիմնական մեխը, ես կարծում եմ, արտաքին ուղերձներն էին եւ ներքաղաքական կամ Արցախի բանակցությունների իմաստով որևէ նոր բան չկար, որովհետև Արցախի բանակցությունների, Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման բանակցությունների վերաբերյալ խորհրդանի վերջին ելույթի ժամանակ մանրամասն քայլ առ քայլ դետալավորված ներկայացրել է, թե ինչպես է այդ ամեն ինչը տեղի ունեցել։ Այսինքն, սկզբունքը տարածք տարածքի դիմաց, խոսքը Մեղրի փոխանակման սկզբունքի մասին, ընդհանուր պետությունն է, ընդհանուր պետություն, Մադրիդյան, այսինքն սրա մասին ամբիոնից խոսել էր, ուղղակի այդտեղ նորից նույն հարցերը կային, կրկնություն էր։ Կարևոր հատվածը ասուլիսի Ադրբեջանի պահվածքին էր վերաբերում, Միսկի խմբի համանախագահությանն էր վերաբերում եւ հայ-թուրքական երկխոսության թեմային էր վերաբերում, այսինքն կարևոր ուղերձները սրանք էին, ինչպես նաեւ տարածվող շարարկումներին Լաչինի միջանցքի հետ կապված, որ այս օրերի ընթացքում տարածվում են։ Եկեք սկսենք, այսպես ասած, անվտանգության հարցից, Լաչինի միջանցքի մասին անպայման կխոսենք, այստեղ էլ այսօր հարցազրույց ունենք քաղաքական մեկնաբանից մեկը, հարց բարձրացեց եւ դա այստեղ կփոխանցեմ ձեզ, վարչապետը կարելի ասել մեղադրեց Ադրբեջանին, որ ձգձգում է ընդհանրապես բանակցային պրոցեսը եւ Հայաստանը ինքը ձգտում է պահել շրջափակման մեջ եւ Բաքուն նոր պատերազմի լեգիտիմությունը ուզում ձևավորել, ասաց Նիկոլ Փաշինյանը, այդ պատճառով հրաժարվում է գնալ խոսակցության, ասենք Հայաստանին մեղադրելով խոսելուց հրաժարվելու մեջ, մի քանի թվարկում, հա, Ադրբեջան խոչընդոտները ստեղծում խաղաղության պայմանագրի կնքման հարցում չեղարկել է անվտանգության խորհրդի քարտուղերի եւ Ադրբեջանի նախագահի խորհրդականի հանդիպումը չեղարկել է սահմանազատման հանձնաժողովի աշխատանքը, չի արձագանքել արտգործնախարարների առաջարկին հանդիպման, բայց սրանք ինչպես են լեգիտիմացնում, այսինքն հավանական պատերազմ։ Դեք կոնկրետ բառից բառի մեկնաբանմանը կարծում արձագանքները տարբեր են, Հայաստանի դեմ սանձազերծված որևէ պատերազմ, որևէ ագրեսիա չի կարող լեգիտիմ լինել։ Ինչպես նաև Արցախյան երկրորդ 44-օրյա պատերազմը որևէ իրավաքաղաքական հենքով լեգիտիմ չի եղել։ Վարչապետի խոսքը այն մասին է, որ Ադրբեջանը փորձում է միջազգային հանրությանը ներկայանալ կառուցողական դիրքերից, որ այն նաև մենք առաջարկել ենք խաղաղության պայմանագիր։ Մենք առաջարկել ենք խաղաղության պայմանագրի միջազգայնորեն ընդունված 5 սկզբունքներ։ Մենք առաջարկում ենք կոմունիկացիաները բացել, շփվել, զարգացնել տարածաշրջանը։ Մենք առաջարկում ենք խաղաղություն, բայց այս Հայաստանը չի ցանկանում այդ խաղաղությունը եւ սկսում են թվարկել մի շարք ստեր։ Հայաստանը այս բաները չի անում, չի իմպլեմենտացնում, չի կատարում, խուսափում է, չի հանդիպում, չգիտեմ ինչ, եւ մեզ ինչ ա մնում, քան դա ուժով անել, ինչպես որ Արցախյան կամ Լեռնային Ղարաբաղի խնդիրը ուժով լուծեցինք։ Սա ես ցիտում եմ Ադրբեջանի հռետորաբանությանը, Իլհամ Ալիևի, իրենց նախարարի, դեսպանների եւ այլ ներկայացուցիչների։ Ինչպես նաեւ, եթե նայեք Ադրբեջանի մամուլը, սրա մասին է, թե այնտեղ ինչ է, բաց հասարակություն չի, կազմակերպված մի ուղերձ են դուրս տալիս։ Ուղերձը որն է, որ մենք շատ կարուցողական ենք, մենք ուզում ենք ամեն ինչ որ լավ լինի, բայց այս Հայաստանը չի ուզում, եւ եթե հանկարծ վատ լինի, դուք մեզ մի մեղադրեք։ Սա չի նշանակում, որ եթե Արցախում լինի Հայաստանի Հանրապետության վրա, դա կլինի լեգիտիմ, բայց սա նշանակում է, որ Ադրբեջանը
ցանկացած սադրանք, որ ապագայում կանի, փորձելու է հիմնավորել այսօրվա իր փաստարկներով, որ բայց հիշում եք, մենք ասում էինք, այս մարդիկ չուզեցան խաղաղության համաձայնագիրը ընկել։ Միջդեռ կոմունիկացիաների հարցերով Ադրբեջանն է հրաժարվում ստորագրելուց առաջարկները, Ադրբեջանը չի բացում տարածքները, ճանապարհները, Թուրքիան նույն համատեքստում ասում է, մենք կոնսուլտացիաների մեջ ենք Ադրբեջանի հետ եւ շարունակում է ըստ էության, դեռ որևէ մենք սինխրոնացնել ենք, սինխրոնացնել եւ դեռ քայլ չունենք, որ ռեալ քայլ անեն։ Շատ լավ է, որ խոսակցությունը գնում է, բայց ռեալ խոսքը գնում է գետնի վրա որևէ ինչ-որ փոփոխության մասին։ Մյուսը խաղաղության համաձայնագրի վերաբերյալ արտգործնախարարի առաջարկություններին արձագանք չկա, եւ ես ձեզ ասեմ, մենակ ամենավերջին դրվագը եկեք հիշենք, հա, Լավրով Ալիև հանդիպում։ Ինչ է ասում Ալիև, ասում է Հայաստանին ներկայացրել ենք 5 մեր կետերը, սկզբունքները, առաջարկները, Հայաստանից որևէ պատասխան չենք լսել, եւ Լավրովն այդտեղ ասում է, բայց մեզ ասել են, որ իրենք պատրաստ են խաղաղության համաձայնագրի քննարկմանը։ Սա այն դեպքում, երբ որ նույն Ալիևը եւ նույն Բայրամովը արտգործնախարար հայտարարել են, որ Հայաստանի կողմից ներկայացված կետերը կետեր չեն, դրանք առաջարկներ չեն, դա այսինքն օրը մի բան են ասում, միևնույն ժամանակ նաև անդադար իրար հակասելով եւ տանում են նրան, որ այ մենք շատ խաղ ենք, մենք ուզում ենք, մենք դեռ սպասում ենք, մենք դեռ արձագանքի ենք սպասում Հայաստանից, բայց չկա արձագանք, բան, եւ ապագա ցանկացած սադրանք, որ տեղի կունենա, փորձելու են հիմնավորել սրանով։ Խոսքը սրա մասին է գնում։ Միգուցե Ադրբեջանը սպասում է, այսպես ասենք, Լաչինի գործող միջանցքը նորով փոխարինելու օրվան, որเปզի Հայաստանի առաջ հարց դնի, որ դնում ենք անցակետեր, կամ ռուսներն են հսկում, կամ չեն հսկում, այդտեղ էլ կարող է ինչ որ, ասենք, օրինակ ռուսներն ու թուրքերն են հսկում, ենթադրենք, հա, տեսականորեն իրենց շահերից ելնելով կարող են այդպիսի հարցեր դնել, եթե չեք ուզում, որպեսզի մենք դնենք անցակետ, ուրեմն նույն ձևել մեզ ճանապարտ տվեք մեղրիով կամ այլ տարածքով։ Միգուցե Ադրբեջանը այս օրվա համար է ձգձգում ներկա պրոցեսը, որպեսզի Հայաստանին հերթական, այսպես ասենք, փաստի առաջ կանգնես։ Շատ տրամաբանական բան եք ասում եւ չի բացառում ընդհանրապես, բայց այդ ժամանակը գալու է ոչ հիմա, որովհետև Լաչինի Միջանցքի խնդիրը ըստ նոյեմբերի 9-ի հայտարարության հստակ գրված է, որ 3 տարի տարվա ընթացքում, հա, 3 տարի մենք ժամանակ ունենք, այսինքն անգլերեն ասած է deadline-ը 3 տարի է, նոյեմբերի 9-ից սկսած 2020 թվականի։ Հիմա ադրբեջանական կողմը իր հատվածը ճանապարհի կառուցել է, մոտարապես ավարտին են հասցնում, հայկական կողմը դեռ նոր նախագծային աշխատանքներն է անում, որտեղ այս իմաստով շտապելու բան չունի։ Եվ ես ուզում եմ նաև հիշեցնել, Գորիս Կապան ավտոճանապարհի հետ կապված ադրբեջանական կողմը ժամանակին տարբեր տեղեր ասում էր, որ այ մենք Հայաստանին կարիդոր ենք տվել, օգտագործում են, իրանք էլ պետք է մեզ տան կարիդոր։ Եվ երբ որ հայկական կողմը ասեց, մեզ պետք չի այլ ընտրանքային ճանապարհ ենք կառուցում, նորից եկան Լաչինի միջանցքի թեմային, որ այ ինչ սկզբունքով դուք Լաչինը օգտագործում եք, Լաչինի միջանցքը, այդ նույն սկզբունքով պետք է մեզ միջանցք տաք։ Սրա հետ կապված Հայաստանի դիրքորոշումը միանշանակ եղել, որ Լաչինի միջանցքի իրավական կարգավիճակը չի կարող հավասարեցվել Հայաստանի Հանրապետության տարածքով անցնող որևէ ճանապարհի կարգավիճակի։ Եվ արդեն կա այդ սկզբունքը հրճակված, որ ճանապարհներն օգտագործվելու են երկրների ինքնիշխանության համատեքստում, բայց չեն կարողանում գալ համաձայնության, այդ որոշումը ձգձգում են միգուցե հենց այդ իմաստով, որ բա ինչ մաքսային ռեժիմով, ինչ турքերով, անznագրային ինչ կետերով եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն ակնհայտ է ձգձգման քաղաքականությունը Ադրբեջանը։ Փաստը, փաստը եւ այս իմաստով շատ կարեւոր է, որ հայկական կողմը ակտիվ խոսի, մենակ ասում եք վարչապետի ասուլիս ինչի համար էր։ Հենց դրա համար էր։ Որովհետեւ տարբեր մեսեջներ կան։ Որ այդ ուղերձը հստակ դրի, որ Հայաստանը այս քայլերը հետևողականորեն անում է, բնականաբար այդ ուղերձն է բոլոր դեսպաններին ենք տալիս, բոլոր հարթակներում ենք տալիս, որ այս քայլերը Հայաստանը անում է, եւ դրա ապացույցները կան, ներկայացված են, միջազգային համայնության մեր բոլոր գործընկերները տեղյակ են, սակայն Ադրբեջանը դրանք սաբոտաժ է անում, միևնույն ժամանակ արդյունավետ կերպով կարելի ասել, քարոշություն իրականացնում, որ այս հայկական կողմը շարունակում է դեստրուկտիվ, այնինչպես դեստրուկտիվ եղել են մինչև 44-օրյա պատերազմը, շարունակում են նույն ձևի մնալ դեստրուկտիվ, եւ այս տեսակեն ժամանակ ինչ արհավիրք եղավ, մենք չենք ուզում պատերազմ, բայց դուք ստիպեցիք, այ հիմա էլ չենք ուզում, բայց երբ ոնց որ դուք եք ստիպում, բան, սրա մասին է խոսքը դնում։
Եվրամիությունը, Միացյալ Նահանգները, նույնիսկ Ռուսաստան Դաշնությունը տարբեր, այսպես բառապաշարով, տարբեր առիթներով միջանցք կոչեցյալի մասին խոսել են, որ տվյալ պետության ինքնիշխանության ներքո պետք է լինի։ Բրյուսելյան հանդիպումներից հետո շարունակելի իր այդ միանշանակ բոլորի կողմից ընդունված ինչի վրա է հույս դնում Ադրբեջանը այս պարագայում։ Իր ներուժի, իր հաղթած լինելու ճնշումների եւ միջազգային հանրության զբաղված լինելու, որտեղ վերջին հաշվով Լաչինի միջանցքը միջազգային հանրության օրակարգի առաջին հարցը չէ, երրորդ հարցն էլ չէ, եւ չգիտեմ որ երրորդ հարցն է։ Հետեւաբար հույսներն են, որ հարավային Կովկասի որևէ պրոբլեմ, համատած եվրոպական ճակատի որևէ պրոբլեմի հետ գերակայություն երբեք չի ունեցել պատմականորեն եւ չի էլ ունենալու, երբ որ կա եվրոպական ճակատ, հա, ինչ-որ Կովկասում ինչ-որ հարցեր չի կարող դառնալ միջազգային հանրության թիմի ուշադրության առարկա։ Ադրբեջանը իմ նկարագրած սցենարով գնա, ինչ է անելու Հայաստանը։ Ենթադրենք օրը գա եւ անցակետերի հարց դնի, եթե չեք դնում անցակետերը այստեղ, ուրեմն նույն ձևի ինձ ճանապարհը։ Գիտեք, տարբեր մարդիկ փորձագետներ կարող են ասել, թե ինչ է պատրաստվում անել Հայաստանը, բայց ոչ ես կամ որևէ մեկը, ովքեր որ ներգրաված են արտաքին քաղաքականության մեջ։ Այս իմաստով Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության համար կան բնականաբար շատ հասկանալի կարմիր գծեր։ Դա մեր ինքնիշխանությունն է, դա մեր պետականությունն է, դա ժողովրդի անվտանգությունն է, եւ այդ իմաստով մենք պատերազմի պարտության արդյունքում ինչ որ խումբ պարտավորություններ ենք ստանձնել նոյեմբերի 9-ի փաստաթղթով։ Այդ պարտավորությունները մեր կողմը իրականացրել է, ինձ կողմը չի իրականացրել։ Ադրբեջանի ձեռագիրը ռազմական շանտաժն է, պարոն Մարկ։ Այո, բա ի՞նչն է։ Եվ մենք շարունակում ենք ասել, որ դուք դա նոյեմբերի 9-ի փաստաթուղթը իրականացրեք, օրինակ, ռազմագերիներին վերադարձրեք, նոր մնացած հարցերը, հա, բարձրաձայնեք, եւ բոլոր միջազգային հարթակներում իմացեք, որ առաջի հարցերից մեկը, որ ասում ենք հումանիտար բլոկի հարցերը, ի՞նչ նկատի ունենք, ռազմագերիների հարցն այն առաջի հարցը։ Էլի, միջանց կոչեցյալի մասին, չէ, Լաչինի միջանցքի մասին, որ կոչեցյալ չէ, այնց միջանցք է, հա։ Վարչապետը ասաց այն կլինի արագընթաց ճանապարհ եւ քննարկում է տարվում Ռուսաստանի հետ, եւ նաեւ գաղտնիք չի պարոն Մարկյան, որ ներկա միջանցքով կոմունիկացիոն գծեր են անցնում, գազատարի պատմություն շատ հայտներ են հատվածը, որ Ադրբեջան կա վերահսկողության ներկա պայթեցրին, հետո փակեցին, հումանիտար ճգնաժամ առաջացրին, եւ այստեղ էր քաղաքական մեկնաբանից մեկը այսպիսի հարց փոխանցեց, հա, արդյոք այդ գծերը կոմունիկացիոն, էլեկտրաէներգիայի, գազի եւս կանցնեն նոր ճանապարհով, որովհետեւ նա նշում է, որ Ադրբեջանը, ինչպես նշեցի, պայթեցրեց գազատարը եւ հաջորդ անգամ կփակի այս իր վերահսկողության ներքո գտնվող կոմունիկացիաները եւ տարբեր, հա, շանտաժներով բաներ կպահանջի, օրինակ ես եմ ձեզ գազ մատակարելու, էլեկտրաէներգիա արցախցիներ, եւ ուղղակի էլի ճգնաժամ առաջացնելով հարկադրանքի կգնա։ Ես հարցին հարցով կպատասխանեմ, ինչու հիմա չի պայթացնում Լաչինի միջանցքով անցնող գազատարը։ Այդ հարցին կարող եք պատասխանել։ Բայց մեկ ունենք երաշխիք, որ առաջիկան չի պայթեցնի, որևէ։ Չէ, հիմա շուրջ 2 տարի է, հիմա 2 տարին կլրանա մի քանի ամսից։ Լաչինի միջանցքով օգտագործվում է գազատարը եւ չեն պայթացրել հենց Լաչինի միջանցքում։ Ինչու՞։ Որտեւ ռուս խաղապանի զգացան տակ։ Հիմա ինչու կարող են պայթեցնել, երբ որ էլի շարունակի ռուս խաղապանի զգացան տակ լինել։ Օրինակ մեկը կարող է ասել, որովհետեւ վերջին հաշվով որևէ մեկը դեռ չգիտի եւ չի կարող վերջնական ասել, երբ որ ռուս խաղապանները դուրս գան Լաչինի միջանցքից եւ տեղակայվեն նոր միջանցքում, հա, այնտեղ ռուս խաղապանները ունենալու են դիրքեր, թե չեն ունենալու, ով գիտի դրա մասին։ Հասկանում եք, մենք Հայաստանում հիմա քննարկում ենք բաներ, որոնք կրկին թելադրված են Ադրբեջանից։ Կներեք, բայց ես ձեզ ուզում եմ ասել, որ այսօր տարբեր մարդիկ ընդդիմադիր շրջանակի կլեն, փորձագիտական կլինեն, մեկը կարող է ասել, ինչու են Լաչինի միջանցքի հարցը 1 տարի շուտ եւ 2 տարի ուշ բարձրաձայնում։ 2 տարի ուշ, որովհետեւ նոյեմբերի 10-ին էս նույն բաները չեն ասել։ Չնայած նոյեմբերի 10-ին չեն ասում, որ Լաչինի միջանցքը պետքա փոխանցվի Ադրբեջանի նոր ճանապարհի դիմաց, երբ որ կարծի նոր ճանապարհը։ 2 տարի մոտավորապես անցել, նոր հենց հիմա են բարձրացնում։ Ինչի են հենց հիմա բարձրացնում եւ չեն բարձրացնում այն ժամանակ, երբ որ իրականում արդեն նոր ճանապարհը հայկական կողմը կառուցած կլինի եւ կտեղափոխվեն։ Ինչու՞։ Որովհետեւ Ադրբեջանը Հայաստանի ներքաղաքական կյանքի սրսկում իր ուզեցած թեզերը
concret martcans miciotsov, este zerester dar numen Knarkman Ararka, e Knarkman din Tascum, hai ca can com, batsum ei bolor ha ha cartele transvera berial, uite, hai în genșum și admeța, izmen cu nec democratacan, ești democratacan, hasara cuțun, e batsa pac bancica. Stifați hai ca can com, hașetul în vijortin, pat nu mai ince vonța plana volum. Mijanski, Chanapari, Gazatari, Electrakan, Sanseri, Evail Nivera Berial, Evail Terbejan, Draten, Patrasuma, Mitali, Shut. Mecă caroga, Batsatrel Verce, ieri, pe ca dat Harețvi, aia asta nu, Aderbejani, lobistneri, bane, Arșavanka. Nec, in smartic, în grum bazmativ, este Bavakan, in Hasan Eliem, bolor testmen, e Facebook-ul, Twitter-ul, și bolor tot sociala canța, pohos nerum. Grumen asem ban marken ciștă vor nor gyughera haznum ișkhanutyuna. Asem en ișvor vor haznvela noiembri 9-in. Noiembri 9-its heto Hayastana Artsakh-e voch mi ban chi haznel. Եկեք միջով գյուղերի հարցին գալը պարոն Մարկյան, զուտ կոմունիկացիան այդ թեման փակելով, հա։ Այսինքն քաղաքական կողմը ունի լուծումներ եւ Ադրբեջանը այսպես վերահսկողություն չի ունենալու այդ կողմը։ Դերևս այդ լուծումները վերջնական չեն։ Այդ լուծումները հայկական կողմից չի միայն կախված։ Ես հենց դրան եմ շարունակում։ Կներեք, որ ասում են Լաչինը հանձնում են, որ ասում են Լաչինը հանձնում են, մեծ ես հարցնում, Լաչինը ում ձեռքերում է, որ Հայաստանը հանձնում է։ Չէ, կոնկրետ ձեզ հարց եմ տալ, Լաչինը ում ձեռքերում է։ Դե ռուսական կողմը։ Բայց ռուսական կողմի մոտ է Հայաստանը, ո՞նց է հանձնում Լաչինը։ Ռուսական կողմը այնտեղ, այ ռուսական կողմը այնտեղից պետք է դուրս գա այն ժամանակ, երբ որ մենք կառուցենք մեր ճանապարհը, որը դեռ չենք կառուցել։ Նույնը դա տեխնիկական բլոկի հարցերն է, կքննարկվեն։ Եթե անվտանգությունը կապահովի ռուսական կողմը Լաչինի միջանցքում, կարող է մնալ Լաչինի միջանցքում։ Եթե չապահովի, կտեղափոխվի այնտեղ։ Գիտեք, այդտեղ պատկերացեք մի ամբողջ մեծ ճանապարհ կառուցվում, մի հատ գազատարն ինչա որ ճանցկացվի։ Լավ, քննարկվի, կտեսնեն որն է ճիշտ ճանապարհը, բայց դա միայն հայկական կողմի առանձին որոշելիքը չէ, որտեղ այո, հա մենք գազը տալիս ենք, իսկ այդ գազը որտեղով անցնում։ Ու հսկողության տակ անցած ճանապարհով եւ տարածքով անցնում։ Այսինքն հայկական կողմը բարձրացնելու է այդ հարցը։ Ոչ թե բարձրացնելու, դրանք քննարկման առարկային քննարկում են։ Հիմա այսպես Բերձոր, Սուս եւ Աղավնո համայնքների մասին վարչապետը ասաց, որ Լաչինի գործող միջանցքը նորով փոխանցելուց հետո Ադրբեջանի վերահսկողության ներքո կհայտնվեն այդ գյուղերը եւ երթուղու փոփոխություն ունենալու պարագայում այն տարածքները, որոնք չեն գտնվում լղիմ նախկին մարզի այդ սահմանի մեջ, այսինքն այդ գյուղերը անցնելու են Ադրբեջանի վերահսկողությանը եւ Բերձորի պարագայում բնակիչները կապահովվեն բնականներով, ինչ է լինելու Աղավնո եւ Սուս գյուղերի բնակիչների հետ, այսօր ես նրանց գյուղապետի մեկնաբանություն կարդացի Աղավնոյի, որ մենք ոչ մի դեպքում չենք դուրս գալու այդ տարածքից։ Վարչապետի պատասխանին ավելացնելու ոչինչ չունեմ, հստակ ասվել է, որ կառավարությունը բնակարաններով ապահովում է, ապահովել է, շարունակում է ապահովել։ Դա Բերձորի մասին է, մյուս երկուսի մասին բան չկար։ Քննարկման առարկայը կապ չունի բոլոր տեղերը, եւ ես մի հատ կարևոր բան ունեմ ասելու, որ որևէ ձևի չի արձանագրվում սա։ Օրինակ, կարող էր հիմա լինել մարդ, ով որ ասում է, որ ես ուզում եմ քարվաճառում ապրեմ։ Հենց հիմա։ Հա, հենց հիմա։ Կամ կարա լիներ մարդ, որ ասել ես քարվաճառից դուրս չեմ գալիս։ Կներեք, չեմ հիշում, հիշեցնեք, մինչև դեկտեմբերի 10-ն դուրս եկեք քարվաճառից։ Մոտավորապես է։ Դե 20-ը։ Լավ թող լինի դեկտեմբերի 20-ը։ Ինչ որ մարդիկ կային, որ կարող էին, չէ՞, բնականաբար ասել, մենք ուզում ենք քարվաճառում ապրենք։ Կարող էին ապրել։ Հասկանու՞մ եք, Հայաստանի Հանրապետությունը պատերազմի պարտության արդյունքում, ռազմական ագրեսիայի արդյունքում ստորագրել է փաստաթուղթ, որի չստորագրման հետևանքներն է գիտենք ինչա։ Ես այդ փաստաթղթով, այդ նույն Բերձոր եւ չգիտեմ ինչ եք թվարկում, այդ ճանապարհ բանման, այդ ամեն ինչը անցել է Ադրբեջանին։ Ուղղակի անցնելու Ադրբեջանին անցնելու ժամանակները, հա, վերջնաժամկետները տարբեր են եղել։ Հիմա հարց, այդ տեղապրող մարդիկ անգիր գիտեն, չէ՞, որ իրանք այդտեղ ժամանակավորեն ապրում։ Եվ անգիր գիտեն, չէ՞, որ Արցախի կառավարության հետ աշխատում են, որ իրենց բնակարաններ տան բան։ Հիմա մնացած այդ խոսակցությունները, որ մենք դուրս չենք գա, բան, չենք բանանի։ Դա այդ մարդիկ հիմա այդ ելույթները ունենում են ռուսական խաղապահների դեմ։ Ինչի՞ են։ Որովհետև ռուսական կողմն է հսկում, ռուսական կողմն է որոշելու երբա դուրս գալու, երբ որ հայկական կողմի ճանապարհը պատրաստ կլինի։ Այսինքն հայկական կողմից ի՞նչ են ուզում, հայկական կողմը ի՞նչ պետք է անի։ Հայկական կողմը կրկնում եմ, նոյեմբերի 9-ով այդ հարցը, այդ հարցի
հանգուցալուծումը տվել է հետևյալ կերպ, ստորագրով նոյեմբերին իպաստաթուղթը, որը գիտենք ոնց է ստորագրվել։ Դրանից հետո այդ մարդը գիտակցելով, որ ինքը այդ գյուղում ապրելու ունի 3 տարի ժամանակ։ Մի հատ է հարց տամ, նույն Բերձորում բազմաթիվ տներ, չգիտեմ ով է Արցախ գնում, ես անդադ գնում եմ։ Բազմաթիվ տներ պատուհաններից հետ հանված եւ դատարկած է։ Խանութները նախկին բան, քաշաթաղի, հա, դատարկա լրիվ։ Այդեն մարդիկ չեն կարող մնալ ապրել այդտեղ։ Կարող են չէ մնալ, բայց գիտեին չէ, որ այդ տարածքը այլևս վերջ։ Անցել է Ադրբեջանից գողության տակ, ուղակի ժամկետնա, տարաժամկետված։ Էսա հիմա այդ նմանատիպ ելույթներ ունենալը մենք դուրս չենք, ասենք, իսկ ինչ է լինելու, որ դուրս չգան։ Իրենք համաձայն են Ադրբեջանի վրա գողության տակ ապրեն, որ դուրս չեն գալու, որն է լուծումը։ Կներեք, որ դուրս չեն գալու, օրինակ Հայաստանի Հանրապետությունը կարող է ասել Աղավնոյի, քանի բնակիչ են, 110 ընտանիք, հա, թող լինի 110, 120, 200, կարող է Հայաստանի Հանրապետությունը ասել, որ այս 110 ընտանիքները, գիտենալով, որ արդեն այս տարածքը անցել է Ադրբեջանին, շարունակել են ապրել եւ հիմա էլ դուրս չեն գալիս, եւ երկու լուծում կա, կամ մենք չենք կատարում այդ կետը, օրինակ հիպոթետիկ քննարկում ենք, կամ կատարում ենք, բայց իրանք պետք է մնան այդտեղ, հետևանքները կան, քննարկենք։ Այստեղ մենք կփորձենք իհարկե նաև Արցախի իշխանությունների հետ այս թեմայով խոսել։ Վարչապետը, տեսեք, այս գյուղերի հետ կապված, պարոն Մարքյան, խոսում է լղիմ սահմանները հաշվի առնելով։ Հադրութի բնակիչներից մեկը այսպես է արձագանքում, որ Հադրութն ու Շուշին էլ են լղիմ սահմաններում, իսկ Հայաստանի իշխանությունը դնում է այդ հարցը, որ մենք էլ վերադառնանք Հադրութ, եթե 2-3 գյուղ հիմա Ադրբեջան վերահսկողության ներքո է անցնելու, այդ պարագայում Հադրութի Շուշի հարցը։ Օրինակ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը դնի այդ հարցը, Ադրբեջանն էլ ասի թող վերադառնան։ Հենց հիմա Հադրութում ադրբեջանցիներ չեն ապրում, որ ասի թող վերադառնան։ Գնալու են Ադրբեջանի կազմում ապրում։ Օրինակ, այս տաղավարում հիմա Ադրբեջանի վերահսկողության տակ։ Հիմա ասեմ, այս տաղավարում ամիսներ առաջ այստեղ քննարկում էր հենց այդ թեմայով, եւ բնակիչներից մեկը, ես եթե այս հետո կտամ նրա անունը, ասաց, որ ռուսները, եթե ապահով են մեր անվտանգությունը, մենք կվերադառնանք։ Շատ լավ, դե ուրեմն ռուսները կապահով են, թող վերադառնան։ Իսկ իշխանությունը, ես ավելացնելու ոչինչ չունեմ։ Ես ուղղակիորեն այդ փուլից տեղեկություն չունեմ, ես չունեմ նման ինֆորմացիա, որ իշխանությունը դնի այդ հարցը, որտեղ մինչև այդ հարցը շատ ուրիշ այլ հարցեր կան, եւ այդ հարցը պետք է տրամաբանության մեջ լինի։ Եթե այդ հարցը հիմա դրվի, ադրբեջանական կողմը կարող է հարց դնել, ասել Խոջալու էլ պետք է վերադառնան այնտեղի ապրող մարդիկ։ Կարող է դնել։ Բայց չեն դնելու ապագայում։ Լեռնային Ղարաբաղ։ Կարող է դնելու է։ Կարող է դնելու է։ Այս ժամանակ Հայաստան կդնի Հադրութի Շուշի։ Իսկ ինչու ոչ։ Ուզեմ ասեմ, հիմա մենք ինչ որ բան ենք ուզում անենք, որի հետևանքները պետք է քննարկենք, թե չքննարկենք։ Հասկանանք, ինչ հետևանք կարող է ունենալ այն։ Ադրբեջանի արտգործնախարարությունը վարչապետին պատասխանեց, եթե Հայաստան իսկապես խաղաղություն է ուզում, ապա պետք է կոնկրետ քաղաքական կամք դրսևորի եւ կոնկրետ քայլեր ձեռնարկի խաղաղության ուղղությամբ եւ ժամանակ չկորցնի մի ձևաչափի վերակենդանացման վրա, որը միշտ անարդյունավետ է եղել եւ որի անդամները այժմ բաց այդ ընդունում են դրա գործունեության անհնարինությունը, նկատի ուներ Միսկի խմբին, երևի անդամներ, որոնք ընդունում են դրա աշխատանքի անհնարինությունը, ասելով նկատի ուներ Լավրովին, որը Բաքվում ասաց, թե այդ հարցը Մինսկի խմբի չեն քննարկել եւ Լեռնային Ղարաբաղի պատերազմից հետո բանակցային գործընթացի աշխատանքը մնացել է անցյալում, այն առաջարկները, որոնք եղել են եւ որոնք երկար տարիներ քննարկվել են, առանց տեսանելի արդյունքներ կորցրել են իրենց աջմիականությունը, տեղի ունեցած իրադարձությունը հետևում են, թողել այդ փաստաթղթերը պատերազմից հետո, ասում են նոր գործընթացներ են հակամարտության հետևանքները վերացնելու ուղղությամբ, այսինքն ստացվում է հակամարտությունը կոնֆլիկտը անցյալում է, որ հիմա ռուսական կողմը մտադիր է հետևանքները վերացնել, ինչպես կպատասխանեմ։ Ես չեմ ուզում մեկնաբանեմ որևէ ձևով, թե ինչա ստացվում Լավրովի ասած հայտարարությունից, բայց կարող եմ ասել մի բան, որ Ռուսաստանի նախագահ բավականին ինստիտուցիոնալ գործիչ է, եւ այդ իմաստով այն պայից սկսած, որ փաստաթղթում վարչապետի եւ Վլադիմիր Պուտինի միջև ստորագրված ընդգրկվեց Լեռնային Ղարաբաղ ձևակերպումը եւ Միսկի խմբի համանախագահություն ձևակերպումը, դրանից հետո հանդիպման ժամանակ բանավոր խոսքում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը իր խոսքում օգտագործեց Լեռնային Ղարաբաղ
e Minsk-i khumb. A, բայց Լավրովն էլ ուրիշ երկրի ա։ Դե հիմա հասկացանք, ուրիշ երկրի արգոզնախարար չի, բայց ոնց որ քաղաքականությունը որոշվում է, արտաքին քաղաքականությունը որոշվում է նախագահ, Ռուսաստանի նախագահական երկիրը։ Եվ այդ իմաստով հիմա ինչ են Բաքվում հայտարել, ինչ են ասել, կա փաստաթուղթ, որը ստորագրվել է։ Այդ փաստաթուղթում գրված է, որ Ռուսաստանը եւ Հայաստանը շարունակելու են աշխատել Լեռնային Ղարաբաղի քննքի կարգավորման շուրջ, այդ թվում Ռուսաստանը որպես Մինսկի խմբի համանախագահ երկիր, Մինսկի խմբի ֆորմատի համատեքստում նույնպես ջանքեր պետք է գործադրեն։ Սա չի նշանակում, որ Ռուսաստանը հրաժարվում է այդ ջանքերի գործադրումից առաջիկայում։ Եթե երբ որ կհրաժարվի որևէ նոր փաստաթուղթ, կստորագրվի, որտեղ կարձանագրվի, որ այլևս Ռուսաստանը դուրս է գալիս Մինսկի խմբից, տեսեք, Լավրովը հայտարարություն չի արել, որ մենք դուրս ենք գալի Մինսկի խմբից։ Նա մեղադրում է արևելքին, որ Մինսկի խումբը ունի մանդատ, այդ մանդատը որևէ մեկը չի չեղարկել։ Այդ Մինսկի խումբը չի ստեղծել միայնակ Ռուսաստանը, չի ստեղծել Ադրբեջանը, չի ստեղծել Հայաստանը։ Դա միջազգային հանրության կողմից ստեղծված ֆորմատ է, որ ունի մանդատ։ Հիմա թողասի դերա մենք դուրս ենք գալի, եթե այդպես է։ Բա ինչի՞ չեն ասում մենք դուրս ենք գալիս։ Այդ խումբը կա եւ հիմա կողմերը շարունակում են իրենց մտածումները ներկայացնել։ Հիմա այսօր նաեւ հետեւյալ է եղավ, որ ամերիկյան կողմի հայտարարություն կա, առանց որ Մինսկի խմբի ամերիկյան համանախագահը փորձել է հանդիպում կազմակերպել եւ ռուսական կողմը կապի դուրս չի գալիս։ Հրաժարվել է մասնակցել Լեռնային Ղարաբաղի մասին քննարկմանը, պետք քարտուղարության Եվրոպա եւ Եվրասիա բյուրոներ տարածուն հայտարարել, Յակոմ Մինսկի խմբի ամենահավանախագահ զրուցել է իր գործընկերների հետ քննարկելու Լեռնային Ղարաբաղի ապագան, ցավալի է որ ռուս համանախագահը չի ընդունել հրավերը, մենք անհամբեր սպասում ենք այդ աշխատանքին, ինչ կարող է սա նշանակել գործնականում։ Ես կարծում եմ որ ամերիկյան կողմը հակակշռում է տվյալ հայտարարությամբ Ռուսաստանի արտգործնախարարի հայտարարությանը, եւ ռուսական կողմը օրինակ ճիշտ կլիներ որ այդ իմաստով, ինչպես ասում է պարոն Լավրովը, որ Ուկրաինայի կոնֆլիկտը, կոնֆլիկտի պատճառով մենք չպետք է այս բանակցային գործընթացը թողնենք մյուս պլանում կամ գերի այդ կոնֆլիկտի, հա, եւ ասեին եկեք հանդիպենք, խոսենք։ Ամեն դեպքում հայկական կողմի դիրքորոշումը դա է, մենք շարունակելու ենք պնդել։ Ձեզ համար նաև մտահոգիչ չի այդ հայտարարությունները, որ նախկին առաջարկները մնացել են անցյալում, որովհետև եւ կորցրել են աջմիականություն, որովհետև այդ նախկին առաջարկների մեջ շատերը այսպես գնացին 5 կամ 7 տարածքների վրա, որ դե ճիշտ է ասում էլ չեն կարող տալ ինչ որ բանի դիմաց, բայց այնտեղ նաև ինքնորոշման իրավունքի հարց կա, այսինքն շատ հանգիստ կարելի է այս հայտարարության տակ տեղավորել նաև ինքնորոշման իրավունքի հարցը։ Իհարկե դուք հիմա կարող եք հիշեցնել Ռուսաստանի նախագահի պատերազմից առնչապես հետո առած հայտարարությունը։ Դա մա ավելի լավ է եկեք չի հիշեցնենք, եւ այդ հարցը փակենք, ոնց որ որտեղ ինչ ասեմ, իսկ կներ եք ով ասե որ ռուսական կողմը ուզում է այդ նախկին եղած առաջարկները դրանք բերել առաջին պլան եւ վերակենդանացնել։ Բայց հայկական կողմի շարից է բխում դրանք բերել առաջին պլան եւ վերակենդանացնել։ Այո, եւ հայկական կողմը դրա համար էլ ասում է որ Արցախի կարգավիճակի հարցը շարունակում է մնալ առաջին տեղում կամ սկզբունքային հարց, ավելին ասեմ ձեզ, նաեւ հայկական կողմը շարունակում է պնդել որ կա Լեռնային Ղարաբաղ, կա Լեռնային Ղարաբաղի հակամարտություն, եւ Ալիևի քաղաքականությունը չտեսնել սենյակում նստած փղին ուղղակի անհասկանալի է եւ անընկալելի նաեւ միջազգային հանրության համար, թե բոլորը հասկանում են որ կա Լեռնային Ղարաբաղի հակամարտություն, որը լուծված չէ եւ խնդիրը կարգավորված չէ։ Ամերիկյան կողմից խոսեցիք, փող պետք քարտուղարը այստեղ վստահ եմ գիտեք ասաց որ շնաց Ուկրաինա Միացյալ Նահանգների ունի տարաձայնություններ, բայց պատրաստ է շարունակել համագործակցությունը Ռուսաստանի հետ Միսկի խմբում, եւ Ալիևը ավելի վաղ գլոբալ ֆորումի ժամանակ էլի ասել էր Միսկի խումբ գոյություն չունի եւ այլն, եւ ուզում եմ նաեւ հիշեցնել Եվրոպական Միության խորհրդի նախագահի դեսպանին Թրեյսի Միացյալ Նահանգների այն դիրքորոշումները, որ օրինակ հակամարտության համապարփակ համատեքստում Միացյալ Նահանգները ճանաչում է Լեռնային Ղարաբաղի բնակչության դերակատարումը իր ապագան որոշելու հարցում, Շարլ Միշելի խոստակնել, թե էլի այն աղմկահարույց հայտարություն եղավ, բայց այդուհանդերձ ասացին, որ պետք է գնալ հակամարտության արմատներին,
Evreamության հարավային Կովկասում ներկայացուցիչը ասել էր, որ առանց Ղարաբաղի հայերի կարծիքը աշվի առնելու հնարավոր չէ ասել կարգավորման, դա իր տեսակետներ նշանակում է, կա երկու այսպես գիծ, մեկը ռուսական գիծն է, որ ասում են, այս հարցերը եկեք չշոշափենք, մեկը ամերիկյան գիծն է, որ ասում է, եկեք շոշափենք, որ ճանապարհով է գնալու Հայաստան։ Հայաստանը գնալու է իր շահերի սպասարկման ճանապարհով։ Իսկ Հայաստանի շահերի սպասարկում նշանակում է, որ Արցախում ապրող ժողովրդի անվտանգության, իրավունքների, ապագայի երաշխիքների հարցը պետք է լուծվի։ Եվ հետևաբար այդ հարցը թե Շարլ Միշելի կազմակերպած նախաձեռնած ֆորմատով է բարձրաձայնվում, թե Վլադիմիր Պուտինի կազմակերպած ֆորմատով, թե փետրվարի 6-ին Ֆրանսիայի նախագահ Մակրոնի կազմակերպած ֆորմատով։ Ինչ վերաբերում է Միսկի խմբի համանախագահությանը, եթե խումբը հանդիպի, բնականաբար նաև այդ ֆորմատով է այդ հարցը քննարկվելու։ Պարզ բան է, որ ձեր նշած երկու կողմերը հենց հիմա հակամարտող կողմեր են ռուս-ուկրաինական պատերազմի համատեքստում և յուրաքանչյուրը ունի իր շահերը։ Տվյալ պարագայում Հայաստանի Հանրապետությունը հետապնդում է իր պետական ազգային շահերին։ Եվ մենք այստեղ տրվելու որևէ կողմի մոտեցումներին բան չունենք, մենք մեր գործը պետք է առաջ տանենք։ Այ ինչու չի ստեղծվում խաղաղության բանակցությունների հանձնաժողով, այդ առաջարկը էլի ինչքան հասկանում եմ Բաքվից է, վարչապետին նրանք այսօր պատասխանել են, թե եթե Ադրբեջանը որ պատերազմ ուզենար, ապա հսկայական ջանքեր չէր գործադրի։ Դա լավ պատասխան է։ Գրավյալ տարածքներ վերականգնելու համար։ Այն իմաստով, որ Ադրբեջանը ի պատասխան վարչապետի երեկվա մեղադրանքների, կարող ենք ձեզ ասել, ըստ էության սկսել է արդարանալ։ Սկսել է արդարանալ, որովհետև հասկանում են, որ ասուլիսի ուղերձնել ուղված էին միջազգային հանրությանը ավելի շատ, և միջազգային հանրությանը իրազեկելու, որ Ադրբեջանը չի բացառվում, որ նոր սադրանքները այս տարածաշրջանում մտմտում, օրինակ վերջերս տեղի ունեցած փարուխի դեպքերի նման։ Եվ հետեւաբար շատ արագ Ադրբեջանը սկսեց արդարանալ, որ մենք խաղաղություն ենք ուզում, էլի այն համատեքստի մեջ, ինչ որ այս հարցազրույցի սկզբում ասացի։ Ինչ վերաբերում է խաղաղության համաձայնագրի բանակցություններին, ապա արտաքին գործերի նախարարի հայտարարությունը կա վերջին մեր, որտեղ հստակ ասում որ Հայաստան հայկական կողմը առաջարկել էր, արձագանք չկա։ Հասկանում եք, կողքից նայողի համար ոչ միայն այդ կետերի, այլ ընդհանրապես բանակցությունները սկսելու, կողքից նայողի համար մի քիչ բանկը թվա, որ Ադրբեջանը ասում ենք առաջարկենք արել, Հայաստանը չի արձագանքում, Հայաստանը ասում ենք առաջարկենք արել, Ադրբեջանը չի արձագանքում։ Այստեղ է կարևոր, որ լինի միջնորդական որևէ ֆորմատ, տալ պարագայում Միսկի խումբը, որը որ թույլ չի տա, որ կողմերը որևէ հարցում մանիպուլացնեն կամ այլ բան ասեն, որովհետև տվյալ պարագայում տեսեք, այն ինչ որ ասում հայկական կողմը, այդպես էլ կադրաբացներ ունենք, բայց այն ինչ որ ասում ադրբեջանական կողմը, այդպես չի, բայց միջնորդական խումբը ինչի՞ չեն ուզում իրեն գործին, որ միջնորդական խումբը կասի, որ ոնց մենք ստացել ենք այս առաջարկները, մենք ստացել ենք այս մյուս առաջարկները, պետք է համադրվի և եկեք խոսանք, եկեք համադրելու, մենակ ասում են մենք չենք ստացել, հետո մենք ասում են ստացել ենք, բայց դա առաջարկ չի, բայց դա կարար էս ձևով լիներ, բայց մենք ուզում ենք, որ միայն մեր առաջարկները քննարկվի, հետո մի քիչ ասում են, ասում են մենք չենք ստացել որևէ առաջարկ, արդեն անլրջության է տանում, իսկ դա անլրջության մասին չի խոսում, խոսում են նրա մասին, որ ուրեմն տրամադրված են ոչ կառուցողական մոտեցումների և նոր սադրանքների, ինչի մասին երեկ վարչապետը խոսեց։ Պրոցեսը ո՞ր ուղղությամբ է գնալ, ռուսական թե արևմտյան, որովհետև ինչքան էլ չուզենք, դրանք հակադրվում են այսօր իրար, և Ադրբեջանը շատ խորամանկորեն կարող է իրեն տեղավորել այն ֆորմատում, այս պարագայում ես ենթադրում եմ ռուսական, հաշվի առնելով Լավրովի արտահայտությունները, որ Մինսկի խումբ չկա, կոնֆլիկտը հետևում է, եւ այլ մոտավորապես դա էր ասում, եւ ուղղակի չգալ արևմտյան ֆորմատ, օրինակ, հա, որտեղ դուք պատրաստվում եք, ասենք, անվտանգության, իրավունքների հարցեր բարձրացնել եւ Ադրբեջանին ներքաշել այդ խոսակցության մեջ, եւ Ադրբեջանը հարց է այսպես փորձագիտական դաշտից ընչում, ինչու պետք է գա այդ հարցերը քննարկի, եթե իր բնակցությանը արդեն ասել է, որ կոնֆլիկտը լուծել է, մենք էլ հաղթել ենք։ Սա ինչ-որ փակուղային տեղ չի տանում, պարոն Մարուկյան։ Գիտեք, բարդ է իրավիճակը, ես չի ասի, թե անելանելի, բայց շատ բարդ իրավիճակ է, և ես հարց ունեմ, որ իսկ ով է ասել,
որ եթե Ադրբեջանը փորձում է այլ ֆորմատ օգտագործել, քան ծեր նշած Արեմցյանը, այդ այլ ֆորմատում հայկական կողմը չի ետապնդելու Ադրբեջանին, բարձրաձայնելով նույն հարցերի շարքը, այն ինչ որ բարձրաձայնում է։ Բայց ֆորմատի մոդերատորի աջակցություն ունենալու է։ Ինչ կապ ունի, ինչ կապ ունի, ինչ կապ ունի։ Հայկական կողմը իր օրակարգ ունի։ Այդ օրակարգի հարցերը պետք է դրվեն սեղանին եւ դրված են։ Մոդերատորը աջակցումա, մոդերատորը չի աջակցում, մոդերատորը նեյտրալ է, մոդերատորը երկու կողմերի բարեկամն է, թե մոդերատորը ինչ է անում, հայկական կողմը շարունակելու է այդ խնդիրը բարձրացնել։ Այսինքն եթե մեկին թվում է, որ հանդիպումը Բրյուսելում չլինի, այլ վայրում լինի, հայկական կողմը չի բարձրացնելու Արցախի կարգավիճակի հարցը, չի ասելու, որ ռազմագերիներ ինչ չեք փոխանցել, չի ասելու, որ նոյեմբերին փաստաթուղթը կոպտորեն խախտվել է դեռևս Խծաբերդի դեպքերից սկսած, հինթաղերի դեպքերից սկսած, չաչար սխալ շարունակվել է փարոխի դեպքերը։ Այո, այո, բազմաթիվ են խախտումները, ես ուղղակի հանրահայտ են, չեմ ուզում թվարկել։ Լավ, առաջիկայում ինչ պրոցես է սպասվում, պարոն Մարոյան, վարչապետը երեկ ասաց, որ ձախողվել է Արմեն Գրիգորյանի եւ Հիկմետ Հաջիևի, նա որ հանդիպումը ու նաեւ Ադրբեջան չի պատասխանում արտգործնախարարների հանդիպման վերաբերյալ առաջարկին, որովհետեւ այստեղ դաշտը բազմաթիվ բաներ են հանդիպում, վաղը մյուս օրը սա կլինի, 5 օրից սա կլինի եւալ, այսպես միջնաժամկետ հեռանկարում ինչ պրոցեսն է սա։ Ադրբեջանի նախագահ եւ իշխանությունները շատ լավ հասկանում են, որ դեմարշ անելով բրյուսելյան հարթակի դեմ իրենք ոչինչ չեն շահում, եւ նաեւ շատ լավ հասկանում են, որ բրյուսելյան հարթակը կոնկրետ նախագահ Ալիևի համար միջազգային իզոլացիայից դուրս գալու ճանապարհ է։ Վերջին հաշվով Ադրբեջանի այսօրվա ռազմաքաղաքական իշխանությունը գտնվում է միջազգային իզոլացիայի մեջ։ Եկեք նայենք Հայաստանի վարչապետը քանի հանդիպում է ունեցել արտաքին աշխարհում, ԵՄ երկրներում, օրինակ, եւ նայենք Ադրբեջանի նախագահը քանի հանդիպում է ունեցել։ Եկեք նայենք Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը քանի հանդիպում է ունեցել ԵՄ-ի արտաքին գործերի նախարարների հետ, եկեք նայենք Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Բայրամովը քանի հանդիպում է ունեցել ԵՄ-ի արտաքին գործերի նախարարների հետ։ Եվ հետեաբար Ադրբեջանը, ես կարծում եմ, որ շատ լավ գիտակցում է, որ իրենց համար սա շատ կարևոր հարթակ է, այլապես միջազգային իզոլացիան ավելի կխորանա իրենց նկատմամբ։ Եվ այն հանգամանքը, որ հանդիպումը տեղի չունեցել Արմեն Գրիգորյանի եւ Հիկմետ Հաջիևի, դեռևս չի նշանակում, որ հանդիպումը Շարլ Միշելի նախաձեռնությամբ տեղի չունենա, ինչի մասին կա Շարլ Միշելի վերջին հայտարարության մեջ։ Շատ լավ, հիմա նշաձողի մասին, հա, վարչապետը այսպես այդ հարցը տվեցին եւ եւ հիշեց անցյալը 98 թվականի սկսած, ասում եմ, բանակցային բոլոր փաթեթներում հայկական կողմը Լեռնային Ղարաբաղը ընդունել է որպես Ադրբեջանի մաս, կամ չի առաջնորդվել Լեռնային Ղարաբաղը չի լինելու Ադրբեջանի կազմում սկզբունքով, ինչ են դիմադիրները իշխանություններից են պահանջում անել, նախկին իշխանությունները ասած իմ հակապաստարներն այդ ազգային ժողովի ելույթի բովանդակային չեն հակադարձել, նշաձողի իջեցում էր, ասում եմ, 98-ին Լեռնային Ղարաբաղը բանակցություններից անել, 99-ին ԵՀԿ Ստամբուլյան գագաթնաժողովում ընդունված Եվրոպայի անվտանգության խարության անվտանգության ապահովման սկզբունքներին, անդրադարձող ի վերջո ասած 93-ի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևը, ձևը, որտեղ Լեռնային Ղարաբաղը նշվում էր Ադրբեջանի շրջան, նախկին իշխանությունները վստահ եմ կհակադարձեն հավանաբար, որ կներեք այդքանով հանդարձ, անգամ 16-ի 3 առաջարկներով հանդարձ, մենք ձգտում ենք Արցախը հանել էլի Ադրբեջանի կազմից, կամ իրենց բառապաշարով ասած չթողնել Ադրբեջանի կազմում։ Ինչ կարող եք այս թեմայով ասել, պարոն? Ոչ մի ավելացնելու բան չունեմ։ Գիտեք, ես համարում եմ այս իմաստով ամեն ինչ ասված է ազգային ժողովի ելույթից հետո, վերջին Երևանը հստեցության կրկնությունն էր այդ ամեն ինչը, կարող եք ավելի մանրամասն են, միշտ ավելի այլ նյուանսներով, բայց մեծ հաշվով նույն բանն է։ Ավելացնելու բան չունեմ, եւ նախկին իշխանությունները այս իմաստով ինչ պետք է ասեն։ Ես այսօր մի հարցի եմ անդրադարձել, որ նախկին իշխանության, տեսեք, Հայաստանը 30 տարեկան երկիր է, այդ 30 տարիներից 20 տարին ուղիղ 10 տարի արտգործնախարար եղել Վարդան Օսկանյանը, որի օրոք Քոչարյանի վարած քաղաքականությունն է եղել, 10 տարի արտգործնախարար եղել Էդվարդ Նալբանդյանը, որի օրոք
եղել է Սերժ Սարգսյանի վարածարտակին քաղաքականությունը, երկուսն էլ Հայաստանում մշտապես չեն բնակվում։ Սա է ինձ կատարը, սա է, բան պետք չի խոսալ։ Ինչ է կբանավիճը, իրանք սա ասին, նրանք նա ասին, ինչ է, իմաստը որ դասախոսությունները, չկներեք, թողստեղ դաստա, թողստեղ դաստա։ Երբ որ Էդվարդ Նալբանդյանը կամ Վարդան Օսկանյանը արգոս նախարար է եղել, Ռոբերտ ջան, դու երևի դպրոց էիք գնում։ Ես էլ բուհում էի սովորում, չգիտեմ, կամ բանակում էի ծառայում, բայց ուզում եմ ասել հետևյալ բանը։ Այդ ժամանակ այդ մարդիկ Հայաստանի արտաքին քաղաքականության առաջին դիրքերում էին, եւ այն ինչ որ իրենք բանակցել խոսել են, դրա արդյունքները դուք այսօր ես, դուք բանակում ծառայող զինվորը, զոհված զինծառայողի ընտանիքը, զոհվածները, դրանից առաջվա, այսինքն այն ինչ մարտարավերներ մեր առաջ եկել, հա, մենք ապրում ենք դրա մեջ։ Հիմա այս հարց եմ ուզում տամ։ Իրանք իրանց բանակցած, իրանք իրանց ստեղծած ապագայի մեջ ինչի չեն ապրում։ Այսօր այն ապագան է, որը ստեղծվել է 2008 թվին։ Այսօր այն ապագան է, որը ստեղծվել է 98 թվին։ Այդ մարդիկ ինչու չեն Հայաստանում մշտակեց բնակվում։ Կարող խոպան ա եղել, են խոպան, գործերն ավարտվել ա, բանա։ Չեմ ուզում էլի ուրիշ հայմատություններ անեմ, որ ասենք մեկը գնում է ինչ-որ միտեղ խոպան արտագնա աշխատանքի, հա, ինչ-որ բան կառուցում, ինչ-որ մի բան, հա, ավարտում այդ կառույցը, հետ է գնում իրանց տուն կամ չգիտեմ։ Էս այդ տրամաբանությունն է։ Վերջին հաշվով այս երկու փաստը ուղղակի ինդիկատոր է։ Մենք 300 տարվա պետականություն չենք, էլի որ ասենք, հալա, այդ 300 տարվա մեջ 20 տարի դեմա, երկու արգոս նախարար, հա։ Իմ ասածից այն է հետևում, որ այն ինչ ապագա, որ կերտել են, թող իրանք այդ ապագայում ապրեն։ Ապրում են, չեն ապրում։ Չեն ապրում, մա ինչի մասին են պատմում։ Այս ապագան 20-ին ինչ եկավ, դա հիմքերը, դրա կառուցակարգերը, դրա բանը, ֆունդամենտը երբ է դրվել։ 98 թվին, 2008 թվին սկսած, այսինքն, դա ինձ առաջվա երկու տասնյակ տարիները, փաստորեն մի ֆունդամենտ է դրվել, որ Հայաստանը բան պետք է աներ, հա, չգիտեմ, նվաճողական քաղաքականություն պետք է վարեր, հետո պատրիազմը պարտվել, հա։ Ինչ ֆունդամենտ է դրվել, մի հատ էլի բան անենք։ Ես ուղղակի գիտեք, արդեն անկեղծ ասեմ, ինձ համար բան է, ես չեմ էլ, ես չեմ ուզում մտնեմ նորից այդ անցյալի բան։ Ուղղակի մի հատ ապացույց, թող արգոսնախարները գան մեր հետ ապրեն, իրանք իրանց ընտանիքներով բանով գան, Ռոբերտի, Էդմոնի հետ, այն մյուս վեր քաղաքացիների հետ, այս նույն պայմաններում ապրեն։ Երբ որ կա պատերազմի վտանգ, հարձակման վտանգ, ամեն օր կրակում են սահմանի վրա, ամեն օր պսպարում են, որ պատերազմ կլի, պատերազմը եղել է նորա ավարտվել, դեռ խաղաղության համաձայնագիր չկա, այդ բանակցային ժառանգությունը շարքում ակն, թող գան այս ամեն ինչի մեջ ապրեն, թող գան։ Հուսանք կլսեն նրանք։ Ավելին ասեմ, նաև բոլոր նրանք, ովքեր որ բարձրաստիճան պաշտոնների են եղել, գործից հանում են, դիպլոմատը վերցնում է, գնում է իր այն մյուս տունը, որը գտնում է Միացյալ Նահանգներում։ Նախկին նախարար ունենք հիմա, հայական չի։ Հենց գործից հանան են, գնացել Միացյալ Նահանգներ, որտեղ ապրում է։ Գիտեք, որտեղ ընտեղ ունեցի, ունի ամեն ինչ։ Տուն, բիզնես, բան, ամեն ինչ ընտեղ է։ Ո՞վ է։ Ասենք, բանը թրաշի պրիբորը վերցրել է ու գնացել, ի՞նչ բան պետք չէ։ Ո՞վ է Պարոն Մարուկյան։ Դե, չիմանաք ո՞վ է։ Մշակույթի նախարարը, ամեն Ամիրյանը ուրա։ Նախագահի երկարամյա աշխատակազմի ղեկավարը ուրա։ Էլի բազմաթիվ պաշտոնյաներ, որոնք Հայաստանի արտաքին քաղաքականության, ներքին քաղաքականության, զինված ուժերի քաղաքականության, նախին պաշտպանության նախարար, հենց հիմա էստեղ չի։ Ուր են մարդիկ, ուր են։ Էդ իրանց կերտած ապագանը, իրանք այդ ապագան ու՞մ արեն կերտել։ Փող են աշխատել էստեղ միայն, փող։ Բայց բուժվելուց ընդեղ են բուժվել, երեխա ունենալուց ընդեղ են երեխա ունենում, կրթություն տալուց երեխեքին ընդեղ են կրթություն տվել, բանակ ծառայել, ընդհանրապես դա իրանց մասին ինչ-ինչ բանակ, ինչ ծառայել, մի հատ էլ հանկարծ կարող է մի, ասում եմ, մի քորգյուլա է գա իրանց գտնի, ինչի համար։ Չկա, այդ չկա ոչի բան։ Բայց ասենք ինչ-որ բան, մի հատ հոդված կարող գրեն ասել, այս հարցը սենց չպի դիլներ, այ որ այս սենց էլ լավ կնի։ Մի հարց էլ տամ ու ավարտենք, հա, երբ որ վարչապետը վերջերս նշաձողի իջեցման ակնարկի կամ առաջարկի մասին այդ չարչակված, հա, այդ ենք խոսած նշաձողը, իսկ ինքն նշաձողը ո՞րն է եղել, մեկը գիտի։ Հիմա ես ասեմ, հա, Նիկոլ Փաշինյանը այդ հարցի մասին խոսեց, ա թված թե հենց մի ամիս առաջ է, օրինակ Ֆրանսիա Միացյալ Նահանգները Ռուսաստան վարչապետին ասել եկեք
ait nășadzoghe i chestnenk, baiți el for 3 varchapetin ait hartsă tvețin, meci berelov Miatsial Langneri phoghpet Kartugarin, vor ait hartsă ճիշտ կլինի, Arnikol Pashinyanin tal na hișeț, ասենք 16 թիվը, 98 թիվը, 99 թիվը, 93 թիվը եւ կար այդ գնահատականը, որ հեչել այդ նշաձողի առաջարկը հիմա չի ընչել, դա ուղղակի այսպես։ Ուղղակի հիմա ունենք մի մարդ, որը պատերազմի դասերը քաղելուց հետո, պատերազմի արհավիրքի միջով անցնելուց հետո եկել է ազգային ժողովի ամբիոն, երկրի թիմի ամբիոն, ու անկեղծ ասել է ժողովուրդ էսա։ Մեղադրանք կա, որ պետք է 18 թվականին ասեր, ես էլ եմ մեղադրել։ Բայց ինքս էլ 18 թվականին նոր առաջարկ չի, պարոն։ Չէ, բայց ի՞նչն է, ի՞նչն անդոն, ինչ որ բանկա, որ մեր այս հարաբերություններում նոր է, որևէ բանկա, որ նորություն։ Չէ, դե ուրիշ բան է պատերազմից 2 տարի հետո ասել։ Կներեք, այս Զանգեզուրի միջանց գոր խոսում են, մի հատ բան ասեմ, ինձ լավ հիշի։ Դուք մտածում եք դա նոր բան, հա՞։ Մենք վերցրեք նախկին բոլոր փաստաթղթերը, կարդացեք։ Այսպես կամ իր թելով գալիս է։ Անունը տարբեր տեղերում, տարբեր ձևերով է, ֆորմատ։ Միտքը նույնն է նա։ Նոր բան չկա, նոր բան, նո միակ նոր բանն է նա, որ մեր 30 տարվա պետականության մսխման արդյունքում մենք պարտվել ենք այս պատերազմում։ Միակ նոր բանը դա է։ Ինչը բավականին կանխատեսելի է եղել։ Իբր ունեցել ես Խոպանչի նախարարներ եւ Խոպանի տրամաբանությամբ ապրող, աշխատող արել բառը չէի օգտագործի, կեղեքող, թալանող առաջնորդություն։ Վերջը է, դու չես կարող, ոչ պետք է դու պատերազմ հաղթես։ Հիմա անդիմադիրները վստահ եմ ձեզ կմեղադրեն, որ մոլորեցրիք մեր ժողովրդին նոր։ Ես բարականին անկեղծ, ես գիտեք որևէ նշաձողի չես բան մասին խոսեցեք, պարզվում է դա 93-ի անվտանգության խորհրդի բանաձևերն են կամ 95-ի։ Չէ, պետք է իրանք չեն կարող այդ մասով մեղադրել, որովհետև դուրս կգա, որ իրենք միշտ անկեղծ չեն եղել, խափել են, ասես նշաձողը բան է, հասնումա բան, ինչև երկինք իրանք բանակցություններում բանակցելներն ինչի մասին խոսվում է։ Եվ հիմա այս արհավիրքի միջով անցնելով վարչապետը գալիս է ազգային ժողով ու ասում է սա։ Մեղադրում է գոլեն ժամանակ չեմ ասել։ Հիմի ասում եմ, էսա։ Սենց է։ Խոսացեք, քննարկեք, քննադատեք։ Ու սկսվում է 45 օրանոց ցույցեր, այդ ասելուց հետո։ 45 օր ցույց է եղել, 50 օր, 45 օր։ Մեկը մի հատ չի վիճամտե, որ բանը ցույցերը տեղի չունենան։ Ինչ ա եղել։ Եվ վերջերս ժողովուրդը իմ ասում է, ողնաշարով զգում ա, չէ՞, ով ինչ ասում է։ Տեսելա չէ՞, որ նախար իր բանը սափրվելու բանը գործիքները բան դրել ա, մեկ երևի մի զույգ փոխնորդ ամենցը։ Տեղավորել ա ու գնացել։ Չէ՞, մի նախարարի մասին չէ խոսքը, բազմաթի։ Որտեղ ա Արամ, ինչաներ, որ ասում են Բուլկի Արամ, ինքը ուր ա։ Հանեք նախկին կառավարությունը ցանկեր, ասենք շարեք իրար կողքի, նայեք այդ մարդիկ, իրանց տղաները, իրանց աղջիկները, իրանց թոռները ուր են, որտեղ են, մի հատ նայեք, տեսեք ուր են։ Հայտարարելով բանով, նայեք, միլիոնատեր են դոլարային, ասենք 10 տարի 200,000 դրամ աշխատավարձա ստացել, բայց ունի 40 միլիոն դոլար։ Չի դեմ, ունի դենին իրա, ասում ա, մենք միշտ հարուստ ենք եղել, ինչ որ մոտավորապես տենց մա։ Շնորհակալություն զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Factor TV-ում հյուր ընկալել է ինք հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարոկյանի։